Պարոն Կոչուբայև, ինչ որոշ ես դատարանը։ Հստայության մի քիչ դատան գնահատականը ուրճացած եմ ես պահին համարում։ Միաժամանակ երեկ իմ արտահայտված տեսակետը կշարունակեմ պնդել։ Գործ ունեինք պրոֆեսիոնալ իրավաբանի հետ, բայց ցավոք սրտի այդ իրավաբանը չունեցավ անհրաժեշտ կամք, անհրաժեշտ այսպես կեցվածք, որպեսի մերժեր ես խայտառակությունը, ես անբարոյական միջնորդությունը, էստեյության երկու ամսով Նարեկ Մանթաշյանը կալանավորվեց։ Հիշեցնեմ, որ սրանք ճիշտ այն նույն մեղադրանքներն էին, որոնցով Նարեկ Մանթաշյանը մեկ տարի առաջ էր մեղսագրվել, մեկ այլ դատարան արձանագրել էր, որ մեղսագրված առարկում Նարեկ Մանթաշյանի առարկում հիմնավոր կասկածն է բացակայում, և սա ես կապում եմ ՀՀ գլխավոր դհոլչու այսպես ձեռագրի շարունակություն, այսինքն եթե գլխավոր դհոլչու մակարդակով կարելի է ՍԴ որոշումներ քննարկել, քննադատել, փնովել, կասկածի տակ առնել դրանց իրավաչափությունը վերջնական դատական ակտերի, ապա ինչու կաշկանդվեն իրավապահ համակարգի, դատաիրավական համակարգի մյուս անդամները, և ինչու օրինակ արհամարել արդեն իսկ օրինական ուժը ստացած դատական ակտը, և արձանագրել, որ հիմնավոր կասկած էլ կա, կալանավորում էլ կա, և սա նաև սիմվոլի նկատմամբ հարգանքի հետևանքներ Նարեկ Մանթաշյանի համար։ Հիշեցնեմ, որ ազգային անվտանգության ծառայության վարկածով Հայաստանի Հանրապետության պետական դրոշը կառավարության շենքում ծածանելը որակվել է որպես կողոպուտ։ Ես առհասարակ հրաժարվում եմ հավատալ, որ սա ինչ-որ իրավաբանական գործընթաց է, այստեղ իրավական ոչինչ չկա, սա պարզապես մեկ բառով քաղաքական հետապնդում է, քաղաքական մոտիվներով Նարեկ Մանթաշյանը հետապնդվեց, ձերբակալվեց, կալանավորվեց, բայց պետք է պետպատվերն իջեցնողներին երազախապ անեմ, դրանով ամենևին ոչ Մանթաշյանը, ոչ նրա ընկերները, ոչ նրա ընտանիքը այսպես չեն կոտրվել, ընդամենը հասկանում եմ, որ պայքար է, պայքարը նաև ենթադրում է կալանավորումներ, ռեպրեսիաներ, և այսպես գրկաբաց ընդունեց այդ ռեպրեսիաները, իսկ ինչ մնում է դատարանին, ես պետք է վերահաստատեմ, այնպես չէ, մենք որոշումից դժգոհ ենք մնացել և պետք է փնովենք, ես կասկածի տակ չեմ դնում գործը քննած դատարան, այսպես խիստ չակերտավոր, գործը դակած դատավորի վարքագիծը, նա պրոֆեսիոնալ իրավաբան է, հանուն անկեղծության, գոնե կալանավորման 4 ժամվա քննարկման ընթացքում, ես դրանում գոնե համոզվեցի, որ գործ ունենք պրոֆեսիոնալ իրավաբանի հետ, բայց դատավորը միայն լավ իրավաբանը չէ, ստեղ անհրաժեշտ էին շատ ավելի մեծ որակներ, և ամեն մի զուգարանի թուղթ չէ, որ պետք է կնիկ դնել և սեփական ստորագրությունը վրեն դնել, անունը դնել որոշում, այսօր ունենք կալանք տվող դատավորների այսպես տրամաբանություն, և արդարադատության նախարարը սառումով լիարժեքորեն արտահայտեց այս մարդկանց գործողությունները, որ նրանք անում են այս դատան, նրանք ունեն ընդամենը մեկ գործառույթ, և դա կալանք տալն է։ Նաև մենք շատ լավ հասկանում ենք, որ ներկայումս վերաքննիչ քրեական դատարանում մենք ունենք 4 Արմեն Դանելյան, ովքեր պետք է վերանային այս որոշումը, 4 Արմեն Դանելյան, 2-ի մասով ես առայժմ ձեռնպահ եմ մնում որևէ կարծիք արտահայտել, մեկի հետ ֆիզիկապես ծանոթ չեմ առհասարակ նրա որակներին, մյուսի հետ շատ լավ ծանոթ եմ, խոսքը Կարեն Բիշարյանի մասին է, ում հետ ունեմ շատ լավ հարաբերություններ, եղել է իմ դասախոսը, շատ լավ դատավարագետ է, բայց չգիտեմ ինչպիսի դատավոր կլինի, բոլոր դեպքերում հիմա հետ կալանք տվող դատավորները նստած են նաև վերաքննիչ դատարանում, և կարելի է ասել այդ վերաքննիչ վերանայումը ևս ձևական բնույթ է կրելու, և ցավոք սրտի Նարեկ Մանթաշյանի կալանավորումը կարելի է այս պահին որակել անժամկետ, քանի որ երկարացումները ըստ դատավարական տրամաբանության
եւս պետք է քննի այս դատավորը, ով որ նոր միացավ քաղաքական ռեպրեսիաներին, նույն այս դատավորը հասկանալի է կրկին ՀՀ դրոշը ծածանելը պետք է որակի որպես կողոպուտ, այսպես Նարեկ Մանթաշյանի հիմնավոր կասկածը հերքված վիճակում առհամարի ՀՀ մեկ այլ դատարանի որոշումը եւ շարունակաբար ցավոք սրտի անժամ կետ է Նարեկ Մանթաշյանի կալանավորումը, քանի որ ես հեռու եմ այն մտքից, որ մենք ինչ-որ արդյունք կունենանք գրավի միջնորդություններով վերաքննիչ քրեական դատարանում եւ Ջրաբեկ դատարանում, իսկ եվրոպական դատարանում է գործի քննությունը բավականին երկար է տևելու, բայց կրկնում եմ, Նարեկ Մանթաշյանը այս ռիսկերը գիտեր ի սկզբանե, երբ որ ԱԱՑ-ն փորձեց գյոզով, այսպես շոուի վերածելով նրան ձերբակալել իր տնից, մենք Նարեկ Մանթաշյանը մասնակցում էր հուղարկավորության կարգի, տեղեկանալով, որ ԱԱՑ-ն իրեն է փնտրում, շատ հանգիստ եկել ենք, ներկայացել ենք, շատ լավ հասկանալով այս ամբողջ տեսլականը, թե մեզ ինչ է սպասվում։ Բայց ցավոք սրտի Նարեկ Մանթաշյանը իր կալանքը պատվով կգրի, ես դրանում վստահ եմ, բայց ես մեկ այլ մտավախություն ունեմ, սովորաբար քաղաքական ռեպրեսիաները, անձանց զանգվածային ձերբակալություններ, կալանավորումները նախորդում են ինչ-որ կամ հաջորդում ինչ-որ մի իրադարձության, որով որպես կանոն Հայաստանի Հանրապետությունը տարածքներ է կորցնում կամ կայացվում են Հայաստանի Հանրապետության դեմ ծայրահեղ ծանր որևէ գործողություններ։ Եվ ցավոք սրտի վերջին օրերին տեղ գտած պարոն Մանթաշյանի, Նարեկ Սամսոնյանի դեմ գործողությունները, միուս բոլոր քաղաքական գործերը եկել են փաստելու այս իրողությունը, որ Հայաստանի Հանրապետության գլխին տեսանելի ապագայում ինչ-որ Մոկլյան սրեր կան կախված, որոնք կրկնում եմ ի հայտ կգան տեսանելի ապագայում։